Body. Das ist nämlich ein Speicher. Mein Sixer, neue Sauce. Aber was war die Louis Sauce? Noch Speicher. Tag und dies. Hier haben wir da. Und nicht geschafft die. Und bei der Siedlung. Satzieren. Alex ist der Prozent. Dann umgenommen. Hat eine Welle an Nose. Und Anusch ist eine Wieder. Sport ein Nachhaken. Ist der mit Olva Achber. Ist Alex Lagang nicht. Ist Rebog, ne? In der Hackel, der Gna, Sushut, Sushut. Die Knicknen Gnorit Danam, Vorta Saranov und Tanur Nekarunenan, Kaili Mess, der Sushut Kaili. Ich hab Tony Jan Danam, der Brot, Watch mit dir. Ու արդեն հասկացաք, որ շառնակությունը պետք չես։ Քայլում ես, Ալեքս, թե խաղում ես։ Դե մի քիչ շուտ քայլի։ Գնա։ Բայց քիչ է։ Այսօր չէ։ Antipovot. Porci Alex. Հարցի որով հետև հետաքրքրող հարցեր ունեի, հանգեցեցի, բայց հիմա գնանք դուրս, ըստ նամ եղեք լիքը գործունեմ, համար մեկ կարևոր գործս թղթաբանությունն է, այն անգամ ասում է Անահիտ ջան, չպրծար, որ ասեմ չէ, իրոք հավատացեք, որովհետև մեկից պրծնում ես, այն մեկը հաստատ կա, եղևնիները լրիվ արդեն ծաղկել են, հետքոն է տակ հանի, որ արդեն փոշոտման ամենաճիշտ վաղթնա, փոշոտում է լինի, հիմա չի գիտեմ ինչ անեմ, թե տուն գնամ, թղթերս վերցնեմ դուրս տամ, Հա մի հատ սուրջ խմեմ նոր դուստան, հայց չգիտա։ Կարան բերեմ ծերոքսի։ Ծերոքսի դործանդան։ Չէ, պատկերասնեմ այլ, որ բաց կրմի։ Ասում է, ենք ոմերը մտանեմ մի անգամից։
Was that chair? But Triangle Malatze Derek Alexa Erekçe Esor Alex Fiskultuni Drahamarım Sportain Haktirel Hamerekhe Տիկնիկները բերելու էին, որ ընդհանուր դասարանով նկարելնի, ընկերսահականուշի մտահղացումնա, որ հետո հետոները իրանց հուշ կլնի էլի, և որ այդ տիկնիկը սարկեցինք նկարեցի, տեղադրեցի, այդ ջերմս, հարցրում եմ, վայ, տղա երեխայա, ինչ տիկնիկ, այլ չիմացան, որ բարա դպրոցական ծրագ իրլնի, որը համ պետք է համ պարտադիր, այդ տասանը մելի տղան էր, տան մենակ ալեք սաշիչ, Так. Չէ, երևի թղթերս վերցնեմ, ուտուս կամ զուրջ մուրջ հետո գխմեմ, դատ կամ էլ կարևոր չես բայն։ Սիրելիներս, տամեկով չուն եմ անելու, ինչ կա էր այդ դրլիվ ադերն եմ, մտա իմ համար մեծ ձերկ բերում է, թղթերս պատրաստը, դրել եմ, խանկովինս հավակ եմ, ու թարնեմ գործի։ Այս դա համար եմ էլ ասում, որ անելինք չկա, ոչ մի բան չկա, հիրիկ ու նրիվ, արել եմ, վերջացրել եմ, մակրել, հավակել, վերջել է, հիմի գործս արդել հեշտա, այս էլ դանել դնդել, արդել, ոնց են ասում, տղգնալը մեկից մեկ հեշտա, որով հետև չել մտացի, վա, ես ինչ բանը թապած մնաց, սենց եղավ, նենց եղավ, ու սենց բան էր, ստեղելը, որի հավակացիրը, Համբան, ձևապոխությունս շատ սիրում անայվում, ստեղ ես մյուս որվա աղթն է վերցնը, ու գնացինք, կհանդիպենք դրսերը։ Հեղխեք ճան, որոշեցի ամեն դեպքը իննանց կեսա, տեսակ էտա հասցրեցի թաղաքային տրանսպրտին, գնամ ու նորից կամ, ընդեղ կնինքելու գործն եմ, մեր սիրուն Ստեփանավանով հիանանք ձեր հետ միասին, ամեն անգամ, ես էլ ձեր հետ ուրախանում եմ ու հիանում, բարսեն սիրուն քաղաքում ենք մաքուր, ամենակարևորը,
Ես ես պահին գտնվում եմ ձախապում, դիտիք նաև ես կսելասում էտ։ Այս պուրակը կոչվում է դեսինի պուրակ։ Իրանք Ֆրանսիայի հետ մեր քաղաքի, մեր քաղաքն ու Ֆրանսիայի դեսին քաղաքը քույր քաղաքներ են համարվում։ Ես էտ նշանաբանով կառույցնա Սիրոն լավը, այս կոմից էլ իմ Սիրոն Ստեփանավաննա, որ ամեն անգամ հիանում եմ, հլա մեր ձորին նա եկելի, հլա այդ սիրունը, խնդրեմ, հլան այնք, այն այն ծորակ ետը, ասա մեր սիրուն ծորը, հմի էլ մի տեղ առաջ գնամ, կտրոնս հանձնեմ, ու տենամ մամաս է կելա, թե դեռ չէ, ես կանսուտ ինքը չի գալիս, միշտ տասից հետո ա գալի, բայց թե մարդ ես մեկել ու էկացրնի, տենամք ինչ կա չկա, այս քանը, հելավոր, տեսնում եք մեր քաղաքում շարժը շատ քիչ հա, ամեն մոտոց Երևանի, բայց ոնց կարելի ա չսիրել այս բնությունը, այս սար ու ձորը, այս քար ու թուփը, անհնար ա չսիրելը, կարե սենց մի բան, անհնար է անհնար, հայոց հոգինակը ջեր, անհնար է անհնար է անհնար, այդ ենց բան ես, գնացինք, իմ համար գալիս եմ, այն դեղ են մեկենավ, միրկ բանջարեղ են են ծախ, մեկ էլ հետ էսա մարդիկ արնում է, բնական աստեից ես չեմ արնում հեռավորության պատճարով, մեկ էլ նայմ, հա, մամա այս խանքը պատճատը, մեկ էլ նայմ, միատքին Անահիտճան, այ Անահիտճան, տեսա չես նկարահանը, ասեցի մոտենամ,
Ես ձեր լուրումուն չտվորդներից եմ, ես կոմենքո հավեսով զրուցեցինք, ես եք ճար, ու ինքը գնաց իրա ճամպը, ես էլ իմ ճամպով քայլում եմ, չեք պատկերացնի է, ախր ինչ հաճելի զգացողություն ա, որ դուք ու համար քայլում ես, մարդիկ քեզ մոտենում են, զրուցում են, ասում խոսում են, մի ատել, ստեկանց, ճիշտ անցնենք փողոցը, երթևեկության կանոններին համաձայն, փառքաստու սիրուն գծել են, որ մարդիկ հասկանան ինձևով, անցնեն գնան։ Այսհետ Ալեքսիս հանդեսի շորել ա պետք, դեռ մտացում է, ստեղից կարամ գտնեմ, թե բանաձով եմ գնալու, հելա կտեսնեմ, որ ճիշտ նասեմ հոգնեցի, որ հետև ահալին տեղ եկանք, հնավանդ որ ոտքերս է ծարան, խոսքով դա հասա հրապարակ, այսա հիմա էլ այվ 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 թաղաթատետ տարան են գնալու, ընպես որ լոցի։ Դու ես ծաղի գից ես մամ ծանե։ Ես ծաղի գից ես իմ դրանը ծանե։ Ինչ։ Ես սրանցից ես են բանի մեր ծանե։ Այն քառակուսի, որ սարքել ես։ Չէ։ Չէ։ Է, որ ես հրապարակ ու դրա մի հատի 350 դրամա։ Հա։ Հա։ Արս սրանք հետ կպել ա տարգել։ Չէ, մի քան դի հմի տեղ եմ գնել, տուն չեմ գնել։ Հա, դե որ նա գրի գրետ 350 դրամա։ Այս այա շատ սիրա։ Այդ եմ ասում, էլի սրա տերևնին էլ ասիրում ասին այն մեջը։ Սա այսքան տեր է կատարում, որ տեղը լարնալու։ Ես էլ նրա իմ բանդ կար միրա, ես կազարավորում։ Հա, սիրունը։ Ես է կար ասենց հանես, տանես, ես հրես մի հատուն եմ դրաց։ Դե ծաղ կացա է։ Չէ, կբացվի, հետո կհանես, դու մի սրամարամ անինի պատի ունեց։ Սա ես իրան ես, մի հատը կկպչի ես, ստիկոտրեցին դրելը նստի։ Իմ բանին այս քան ես քան ծաղ կացալ եմ, հետ տրաքատ ծաղ կացալ։ Աստրա է տիպի ծաղիքներ այն, որ հրապարակ ունես տարբեր գույների, այն ես ես կացեղոյ ձեն կոմերում, բաներ, դրա սերմն եմ շաղտը պետ ընդի։ Ահա, սիրելիները, տուն եմ եկել, այ, ես կի ասեն, ծացեր, ու հելը տեսեք, չապեսին բաներ եմ առել, տաբանությունը ինչ էլ վերջ չստացվեց, աղներ ունեմ գնալու, ու արդեն հոգնասնող այլի մի տեսակ, ենքան եմ վազվզել, որ ասեք հերիք ու բոլա, Անահիտ աղջիկ, տակ, ուզում եմ հասկանեմ, քանի կայլեմ ինչև մի, Mm-hmm.
4800 քայլեմ, քայլեմ, բայց այս լա ինչա, որ դարելի գործեր ունեմ անելու։ Այդ հետ մտել եմ տնտեսական խանութ ու այս ձևի ավել առել այս մասերը, հալմալա շատ։ Մտածում եմ, եթե հանկարծ մարդեստանը չհալմարվեմ, հայացը հաստատ կարամարն է։ Ալեքսիս այս ենց դամաշնիկներ է մարը, իրան են մյուսը ճղվել է, հերեք ասմամա մար ճղվել ադու չես տեսել, որ ճղվում է։ Միատ սենց ծածկով պետք ես, վերջը։ Այլ ինչ է եղել, մեկ էլ պետք հանի, որ կամաց-կամաց բաղնիքի տեր եմ դարնա, միատ էլ սենց, որ չսղաս, մարդ ես էլի, որ Ալեքսես լիարժեք կանգնի ու ես վախն ու սարսափը մեջ ինչ չասեմ, բայ Ալեքս չսղաս, բայ Ալեքսենց, բայ Ալեքսնենց, ու Ալեքսիս միշտ Johnson's Baby եմ օգտագործել, ասի հլա սափորձեմ, սա միտ ճավելի է, ժան տալ դերակնա, եթե անկեղծ, բայ ենքան շոգա, ենքան եմ վազել, էլանունը տալու չ հիմա համ ջուր եմ ուսում, համ սուրջ եմ ուսում, սնուզիս ես երկու օրա չեմ է, Սամսոնակ ինձ տեղ են, ես սնուզի չեմ խմել, երեխեք ջան, որովհետև հասկացել եմ, որ դրա վախտը չի, հելա մի հատ հավաքվեք, սուրջ խմենք հավեսով, ու անցնեմ իմ գործերին, կաղամբում եմ, կաղամբեմ սալատ հանելու, կազարով բանավ սիրուն, սալատ հանելու, ես բացած էրխեքվան, բացեցի նենց մնած, բայց թե ոչ ինչ ճաշի մաշի ողտաղոտ եմ, չի մնա, մի հատ սուրջ խմենք, ու դպրոց եմ գնալու, հետո վերևի թաղերը մեկ գործում եմ, մեր վերևի թաղերն եմ գնալու, տեսակ մամայիս նկարեցի ծաղիքների մեջ, ասաց ձեզ միշտ որմի մեջ, իմ համար ուզել եմ են մանուշակա գրունցաղիկը, շատ դուրուս է կելա, ասավ որ դրել է, կկպնի էս իրիկունը, մեր ու տղա մածուն ենք կերել, ովքեր են սիրում մածուն, շատ համով մածուն, շատ, չապիկ շատ, երեխեք ճան, հիմա մի սուրջ խմենք, ուզենք են ամբաղ սողաք խմենք,
գիտեք չէ, որ պաստահակի հետ եմ սարեցած ազնվամորի օգտակար համով 1000 հատ պաստահակ այդքանը շատ օգտակարա, շատ համովա ու շատ պետք է, միլիոն պահպահակ, ընպիր, չեմ հավատում, որ գարունը եկել է, տաքա արևա, գնանք տասում, սրճեն, սիրուններ ջան, համ ձեր հետ զրուց եմ, համեր սերջ եմ, խիղջուս ենք հանգիստավ, էլ ասելու չի, որ գործեր էտ լավ առաջակնեմ, դա մի ուրիշ հաճույքը, բարդեր ես ես որ ջերեմ բարդակիս, ախ, արդեն ես էր կկոկոմա ուսն են բացվեմ, կարոտեցի այն կանաչի անուշ հոտին, մեկ անստաս տպրոց եմ կնարը, Ալեքսիսը ասում էր, մամա, ժելա եմ ուզում, բայց թե ժելեն մտացում եմ, ելակով կսարքեմ թարմը, ջոն, ոնց հեկարոտ եմ եկում սուրջին, առավոտվա իմնանց տասից, ես փողոցում եմ, ենքան դժվարա, տավանության հետ, որ գործ ես չէ անում, զգմ ես, որ սպարվում ես ու վատն, ես տենց է գիտեիս, հիրտս զգմ ես, երբ որ հասած որ ծախատ այդ կենտրոն, որ դեղ թղտեիս տալու էի, ասմ եմ, որ հանկարծ վաղ է լնի, կաղա ուշանամ, դե չապ որ անասնա բժստուգի էլի, որ ոչ հավ ունեմ, ոչ ճիվ ունեմ, ոչ չուն ունեմ, ոչ բան չունեմ, պետքա կնիք էր, մնաց վաղվան, կեսորից հետո մնաց, ես էլ ասի ով հետա, այդ կտնա վաղը, որ Ալեքսիս հետ իրամ էդ կան չտանջեմ ստերից ընդեղ, ուղայ է լավները, այլ հեկ 6-7 կիլոյով ես սարեսնում եմ թագուհի սորդնա, ու այս ենց համով ոգտագովծում ենք, աստված չանի մրսացության ժամանակ էլ մեղր ես վրեն լծնում ենք իչկի վինուր, կարնումա համով համել օգտակար փունջ, բաղվանից սկսեմ իմ սմուզին, որ հետև պետքա,
Ինձ շատ էիք հարցնում, օգուտ տալիս է, թե չէ, այո, մի այլ կարգի թեթևություն է զգում, երևի կամ ներ եմ շնչում, կամ ինչ, բայց թե չէ, որ համեմատում ես, թեթևություն լավ զգում ես, քաշով կնիհարեմ, թե ոչ չգիտեմ, անկեղծ ասեմ, բայց որ թեթև ես զգում, լավ ես զգում, այդ հաստատ է. Հենց համեսին դավ եղանական, մենոք թե անձրև էլ չտա հերիքա։ Հեք ճատ։ Հեջ պետք չի։ Եսնենք ես որվա վոտոշարկը ստացվելու ա, մեր ընկեր ծահական ուշի։ Նենց հավես որու սիրուն կազմակերպը մամ, որ մարդու կեվա բերում մի այլ կարգի։ Վայ էլ էց յուղակի։ Ես իմ սուրճը առանց տակի մրուրի, հիմա երևի թե կամաց բարձանամ վերևի թաղ, քանիսնա, տասերկուսը, հա, քանի անձրև չկա ու քանի տրամադրված եմ քայլելու, տաննել անելիք չունեմ, այսօր երկ ունենք, բայց ընկեր կայանային խնդրել եմ ասի վաղը, որովհետև Ալեքսը 6 դասից հետո հոգնած առնում։ Ու քանի այդքան է, ժամանակ ունեմ մի ժամ, բարձանամ վերևի թաղ, ու հետո տեսնենք, որտեղ ենք միանում։ Այս պահին մատով ճաշակել է, ամենը հանգով նա ու ամենը բնականը, այդ կան բան, գնացինք։ Ահան էրխեք են ամեր թաղը, հենց ենց ուղիղ գծով, բարձանում եմ վերև, դիմացես սիրոն սարեր, Ոթեմա կուրս լավը հավես, գնում եմ դեպի Ռաֆի փողոց, մի առանք ես կոմերով շատ-շատ էինք Ալեքսիս հետ պարապունքի գնում, հետո հանեցի, որովհետև զգացի անիմաս ժամանակի կորուստա հերիք չի, Երեխ ունել շատ եմ, ծանրաբերնում, ամեն որ փողոսները մենք, եթե կհիշեք, վարպետս դեռ չի եկել, կեսորից հետո ամիշտ գալի, իսկ մի դար կեսոր էլ չկա, տասմեկանց կեսը, Եղանակը փոխվեց, ես էլ մեր թաղաքի Ռաֆի փողոցնա, երկար փողոցնա, կենտրոնականը հանած, Չարենցն ու Ռաֆին են, սենց երկար փողոցներ,
որ ես է բարեկարգ եմ, լավը կլի շատ, գնաց, շենք եմ գնամ, դնամ ինչ կա, արևը մեկ կորմ ա, մեկ բացվմ ա, սենց բան ա, հետ կամ բան, քայլում եմ ես, ու ես շենք եմ եկել, հրախեք ճան, ընքան էլ դիկ աստիճաններ ավոր, այն անունը տալուչ, հեղեք չան, շենքից հիմա էլ վազել ով եկել եմ, այ հենա կենտրոնական փողոցը, ես էլ ես դահլիճնա, վերջապես մեր դպրոսն ունի սիրուն դահլիճ, ու պարտադիր պայմանակ օշիկ փոխելը, եկել եմ, որ Ալեքսի օշիկները փոխել ենք, ինքը շնորուկները դժվար կոճկում, որվիս կուտ մասնակցի, սպասելու եմ ենքան վերջանա, ու ենա մի անգամի ծիրալ հետ տունգանք, այս ենց բան էր, ստեղ հովի հետ հեսա, նստաց եղևնիների տակ, այս այրեխեքը գնում են վիս կուտը, սենց բան էր, ահա, այս պարոնը դպրոցից եկելա, իրա համար միշտ որ գալիսա սիրումա պարկի հանգստանա, ու անցնենք մեր գործերին, դրսում է խեք ճան լով, ասմա ճուպ-ճուպալով անձրև եկավ, տեղը տեղին, ձեր ուզացի պես, հիմա գիտեք ինչ եմ էպել, էսա ասեմ, ստեղ ունենք կամաց մածուն, ով էր ասեմ, որ գթալ պատարակաղըտ դարակըմ պահի է, խեկճան, իմ գթալ պատարակաղները իմ դարակում են ուրիս ձևի չի էլ կարագնի, հիմա այստեղ ուրեմն կամացմացունը ունենք, կամացմացունի հետ ըստ ձեզ ինչ կուտենք, մեծ հաճույքով կուզեի կանաչի ուտենք, բայց դե չկա, են որվա շուշանը շատ շատ համով էր, հիմա էլ արիշտա ենք ուտելու, համով համով, անու շանս, եկեք հավակվեք հաց արիշտայով, մածունով, պելավ, արիշտա, գնացինք։ Սիրելիներ ես երեկոյան կողմա արդեն, ժամը իննի կողմերնա, վերջացրել են բոլոր անելիքներ ես, էլ ոչ ինչ չունեմ անելու, և օնլայն պարապունք են կարել, մի խոսքով ամեն ինչ շատ ծուրտա, տարօրինակ ձևի, որ են ծուրտը չի ուզում է, մի թողամ ես ու սենց հավեսով թողա գնա, մի տեսակ ես տարի, բայց անցած տարի ելա, պաստով են ծուրտ եղել, հիշվեն, որ մաման ասմ էր, որ զաղմա ես ամիսը,
ցուրտ սարամիսա եղել։ Մի խոսքով վերջացնել եմ բոլոր գործերս ու հիմա թեյ եմ դրել, մեր տղա թեյ խմենք ու պատրաստենք մեր վաղվա օրվան, քանի որ կոպիտ ասած ես մի շաբաթն է էլի մնացել դպրոց գնալուն, գալուն, այդ անցու դարձին, գրառումների բաժնում ինձնից շատ շատ եք հարցրել, Անահիտ ջան, մոբիկից ծույլ է նյութը, ուղեք տեղը տեղին մատ էրս, մի այդ կարգի վնասել եմ, թե ոնց եղավ, որ ես առանց ձեռնից աշխատեցի, ինչև հիմի այդ հարցի պատասխանը չեմ կարող կթացնեմ, բայց քանի հիշում եմ հետ տան, հա, հեսա, Վերոնա, ինքը ունիվերսալն է, էլի, տեսեք, քանի բան կարա մաքրի, սա գովազդի նման մի բան աստացվում, բայց թե ինձ ես պահին էտ չի հետաքրքրում, ինձ ես պահին ձեր հետի շպումն է հետաքրքրում, որով հետև շատ էիք հարցրել ու շատ էիք էտ հետաքրքիր, դրա համար էլ ասեցի թույտ լամ, մի ասեց չերիս կտան է, հասկանա որ դուք էլ հա մոտիկից հասկանաք, տեսնեք, մի գուցե ուզում եք օգտագործած լինեք, ինքը լավ բան էր շատ, այս դռները սել եմ մաքրելու, շատ մի այլ կարգի փայլը հաղորդում, մի այլ կարգի թարմությունը հաղորդում, էլ չեմ ասում են գնաց ես լվացքի հեղուկի մասին, ստեղ արդեն թե ես հետվեց են կարդի ծուրտա, ոնց որ ձմրան ծուրտ, այդ ձևի ծուրտ, ամենա սիսաղալուն ենա, հենա ամուսինը սե գնացելա, ինքը նա հասում, որ շատ շատ ծուրտա, երեկ մի քանի կատրեր ու հարկե, ասում Ալեքս ջան, նայ մարդիկ ծովի մոտ հասնի ու չլողանա, ակեր Ալեքսն ասում է, պապա ես էլ եմ ուզում, ես էլ եմ ուզում լողանա, այս թե ես է դուզելու պահը չի, Ալեքս ջան, իշ գործերա, որ գնացել է, ես ոնց եմ տակ-տակ չայ խմելու, էլ անումը տալու չի, գիտեմ դուք ոնց, ես սիրում եմ, որ դա վերջին, ուղակի ոչինչ չեմ արել, ոչինչ չեմ թափել, հա, սենց ասեմ գազի վրա, բայց խոնավ շորով մի հատ անցնում եմ հավեսով, որ մաքուր լնի, լավ լնի, թարմ լնի, շատ գիտեմ, հաստատ թարմությունից ու մաքրությունից լավ բան չկա,
Ալեքսիսթեին մի գդալ շաքարավազ եմ գցել։ Փորձել էի սովորացնեմ առանց շաքարավազի, նրան ասում եմ մամա համով չի, բայց թե մի գդալ շատ աչքից նորմալ։ Այդքան բան, այսօր ասում եմ, չէ, որ իմ հետևորդներից շատերի հետ եմ շփվում, ասում, խոսում, մտեր մանում։ Այսօր իմ քուրոյի հետ եմ շփվել, շատ տխուր էր, գնում էր Հայաստանից, ու մտածում ես էլի, ինչ բանա մարդկային կյանքը, մի օր ստեղ, մի օր ընտեղ, մենք հայերս շատ ենք ծրված, են մեր մի կտոր հացը վաստակելու համար, քանի մարդ թողում է իր տունը, տեղը, ոնց մերոնք են թողել, ոնց դայան են աթողել, իր անտիշտ ունու տեղը, ու գնացել Ռուսաստան, ինչ հաթե մի կտոր հաց վաստակել, ապրեն, գոյատևեն, ոնց շատ շատ տերը, Եխ եք, ես ձևափոխությունը դուրս շատ եկավ, չգիտեմ ինչի, կոնֆետ ուզեցի, բայց շուշա կոնֆետ, ու իմ տղեն կերին արարի, չունենք, չգիտեմ են, Ապսոս, լավ ուրեմ, հենց նենք կխում էտ, դա տարգ չայի, հավես ունեն այի կիտրոն է կլծնեի, երկու կատիր կջզմեի մեջը, բայց ոնց են ասում հեծ հավես չկա։ Ես անգյունն որ նստում եմ, հետևիս տեսան է դավ փոխվում է, ասետ որ փոփոխություններ բոլորս ենք ուզում, բոլորս ենք սպասում փոփոխությունների, այդ տար օրինակ ձևի մրսում եմ, սկում եմ որ հիվանդանալուն մեկ ապակաս։ Եմպես որ այսօրվա մեր օրն է դես ձևի էր, տեսա Ալեքսանդր դահլիճը, շատ մեծ էր, շատ լավն էր, շատ սիրուն էր, Ալեքսն են կաներ վազվզ է, կավտուն, ինքը միշտ որ գալիսա, պարկը մա, սիրում ա, որ պարկի հանգստանա, ու վերկենա, դրսեր եմ ֆրֆրա, կամ օրինակի համար հեռախոս զբաղվի, կամ երկու կրուկ սամակատ կշի, այսօր դրանք չարեց, որովհետև նախորդ անգամ ֆիզկուլտին չէր մասնակցել, չէր կարողացել կոշիկը հագնի, այս անգամ դե ես գնացի, ու երևի լավ տեղը տեղին վազվզել էր, մեկ էլ լայն քնել, երկար էլ քնեց, ինձ հետաքրքիր մի գիշեր է ոնց ա քնելը, վաղուցեր ծերերի ինքը չեր քնում, մինչև համարյամ 7 տարեկան ծերեկը քնելան, որովհետև երեխեքի զարգացման կյանքը քնի փուլն էլ մեծ նշանակություն ունի ու պետք ա շատ, բայց թե ոնց հասկացանք, այսօր շատ քնես, տենամ հրայրիկ ունե ինչ առնելու։ Եմպես որ սիրելիներս, երևի թե ձեզ բարեգիշեր ասեմ, հետո կատրիս դուս, տղուս հետ նստենք, հավեսով մեր չայը խմենք, ջան ասենք, ջան դսենք, ու պատրաստվենք վաղվա օրվան։
Իսկ այսօրվա համար այսքան եմ, կհանդիպենք վաղվա վլոգում, պակա, պակա։